Վերցնենք թուղթուկրիչ եւ միասին նշումներ կատարենք։ Ամենակարևորը այն է, թե ովքեր հետաքրքրված են բիզնեսով, որտեղից սկսեն։ Այս վիդեոում ձեզ կբացատրեմ 5 հարցեր, որոնցում կկատարեք որոշում, թե ինչու ընտրել մեր ընկերությունը։ Այսպիսով համաշխարհային հատվածում դուք կունենաք այսպիսի վայր, որի անունը Back Office, on-line գրասենյակ է կոչվում։ Նշեք ձեր մոտ, դրա վճարը $30 է։ Վճարում եք մի անգամ ձեր ամբողջ կյանքի համար։ Սա վիրտուալ հաշվապահ է, որն ամբողջությամբ ցուցադրում է ձեր բիզնեսի զարգացման դինամիկան։ Սա շատ հեշտ է։ Մուտք գործեք ձեր Edge, մուտքի եւ գաղտնաբարի միջոցով, դիտեք ամբողջը եւ տեսեք, թե որքան եք վաստակել, ինչպես է զարգանում ձեր կառուցվածքը, ամեն ինչ հիանալի է ցուցադրվում։ Քանի որ G4 միջազգային ընկերություն է, այսինքն գործում է գրեթե ամբողջ աշխարհում, բոլոր երկրներն ունեն տարբեր արժույթներ։ Այսպիսով, պարզության համար ընդունվել է ունիվերսալ ներքին արժույթ։ Նշեք ձեր մոտ CVIN հավասար է ներքին արժույթին։ Քննարկենք բոլոր 5 հարցերը հերթականությամբ։ Հարց 1. Ոնց լինել ակտիվ։ Ընդհանրապես ընդունված է, որ երբ մենք համառորեն կատարում ենք ինչ-որ գործողություն, օրինակ օրական 10,000 քայլ, մենք գոնե նվազագույն ակտիվ ենք։ Դե ինչ-որ կերպ դա այդպես է։ Այնուամենայնիվ, բիզնեսում ակտիվ լինելը այն է, երբ ձեր back office-ի on-line գրասենյակի միջոցով ամիսը մեկ անգամ 25 CV-ի շրջանառություն է անցնում։ Նշեք ձեր մոտ, ակտիվ լինելը հավասար է 25 CV-ի, մոտավորապես $36 ամսական։ Նաև եթե կատարեք նվազագույն ամսական բաժանորդավճարները, ապա կարող եք վաստակել ոչ միայն գումար, այլ նաև արձակուրդի վաուչեր, եթե 12 ամիս վճարած լինեք ձեր $36-ը։ Հարց 2. Ինչ է կրկնօրինակումը։ Կրկնօրինակումը հավասար է անընդհատ կրկնողության։ Սա այն դեպքում, երբ դուք հետևում եք ձեր առաջնորդի առաջարկություններին, խորհուրդներին եւ այն փոխանցում եք ձեր կառույցին։ Ամեն ինչ բավականին պարզ է, քանի որ ձեր առաջնորդները արդեն գիտեն, կարող են, հասկանում են, թե ինչպես է արվում այս բիզնեսը։ Հետևաբար, այն ամենը, ինչ նրանք ձեզ ասում են, պետք է պարզապես կրկնել։ Որովհետեւ նույնիսկ ասացված կա, որ եթե ուզում եք որոշակի գումար վաստակել, ապա պետք է գնաք այն մարդու մոտ, ով արդեն վաստակել է այդ գումարը եւ պարզապես հարցնեք նրան։ Ուրիշ բան, որ գիտելիքը փող արժե։ Այսպիսով, այն բանի համար, որ ձեր առաջնորդը կսովորեցնի ձեզ, G4 ընկերությունը կվճարի նրան։ Ահա թե ինչու կրկնօրինակումը այն է, թե ինչով կառուցվում է այս բիզնեսը։ Կառուցվում է բարձրացակապես ցանկացած գործընկերոջ մուտք գործելով կազմակերպություն։ Սկսենք որակավորումներից։ Եկեք շարունակենք ձեզ հետ։ Հարց 3. Սրանք նախնական որակավորումներն են եւ դրանց հասնելու եղանակները։ Ինչպես ցանկացած աշխատանքի դեպքում, որքան բարձր է որակավորումը, այնքան ավելի շատ գումար եք վաստակում։ Նույնը տեղի ունենում G4-ում։ Եկեք նախ նայենք, թե ինչպես է դասավորվելու ձեր կառուցվածքը։ G4-ի բիզնես պլանը կառուցված է հետևյալ կերպ, որ դուք եք եւ ձեր ճառագայթներն ավելի են գնում դեպի ցախ եւ աճ։ Մի կողմից ձեր առաջնորդները կօգնեն ձեզ կառուցել ձեր թիմը, մյուս կողմից դուք եւ ձեր թիմը կաշխատեք։ Ամեն ինչ բավականին պարզ է։ Հարց 4. Եկամտի տեսակները։ Շատ կարևոր կետ, քանի որ դա ձեր փողն է։ Եկամտի առաջին տեսակը արագ գումար վաստակել։ Ինչ է սա նշանակում։ Ընկերությունն ունի որոշակի մեկնարկային փաթեթներ։ Սրանք այն գրանցման աբոնեմենտներն են, որոնցում կներառվեն ձեր մարտիկ։ Առաջին փաթեթը Starter։ Դրա համար որպես խորհրդատու գործընկեր ձեր աշխատանքի համար կստանա $20։ Հաջորդ աբոնեմենտը գոնե, այսինքն երբ ձեր ընկերներից մեկը սկսում է այս աբոնեմենտով, ձեր on-line դրամարկղը համալրվում է $50-ով։ Հաջորդը գալիս է Jane աբոնեմենտը։ Որպես խորհրդատու գործընկեր դուք ստանում եք $100։ Հաջորդը գալիս է Grow աբոնեմենտը։ Դուք վաստակում եք $200։ Դե ամենաթեժ աբոնեմենտը Global-ն է եւ դուք վաստակում եք $400։ Այսինքն առաջի տեսակի եկամուտների համար կարելի է վաստակել 20-ից մինչև $400։ Պարզապես մտածեք, միայն մեկ առևտուր անելու համար ներառյալ օրական մեկ մարդ կարող եք վաստակել մինչև $400։ Եվ այս քանակի գործակները կարող եք կատարել անսահմանափակ թվով անգամներ։ Սա արագ փողն է հենց գտնական փուլում։ Եվ այն ձեր եկամտի հիմնական աղբյուրն է։ Եվ որքան շուտ ձեր թիմը մեծանա, այնքան ավելի շատ կվաստակեք այս տեսակի եկամուտից։ Հաջորդ եկամուտի տեսակը թիմային կոմիսիոնների վճարներն է։
Դուք արդեն գիտեք, որ ունեք երկու թիմ՝ ձախ եւ աջ, այսինքն մի կողմի առաջնորդների հետ միասին մյուս կողմից դուք եւ ձեր թիմը, այսինքն CV-ները հավաքում են երկու կողմից։ Հենց որ ինչ որ մեկը վերցնում է ձեզանից աբոնեմենտներից մեկը կամ ինչ որ մեկը ձեր ներքևում գտնվող կառուցվածքում վերցնում է ինչ որ աբոնեմենտ, մարդիկ միանում են ու ստեղծում են ակտիվություն ձեր կառուցվածքում եւ շրջանառությունն ամենուր աճում է on-line գրասենյակներից յուրաքանչյուրում։ Այսպիսով, այս կողմերի ամենափոքր շրջանառության դեպքում դուք կստանաք տոկոսների թիմային կոմիսիոններից 10-ից մինչև 20%։ Ինչ է դա նշանակում։ Օրինակ, դուք եւ ձեր թիմը միասին $10,000 շրջանառություն արեցիք եւ այն կազմվեց 10,000 CV։ Այսպիսով, ձեր 10%-ը կկազմի $1,000։ Հաջորդը մենք կանդրադառնանք, որ սկզբնական փուլում կարող եք վաստակել ավելի քան 10%, եւ սա ձեր փողն է։ Եկամտի հաջորդ տեսակը զարգացման բոնուսն է։ Դուք ինչ-որ ընկեր ունեք, օրինակ նրա անունը Արտակ է։ Արտակը նույնպես ցանկանում է լրացուցիչ գումար վաստակել։ Միայն ձեր համար չի։ Այսպիսով, երբ դուք Արտակին խորհուրդ տվեցիք, որ այդպիսի հնարավորություն կա, նա հասկացավ, սկսեց ինչ-որ աբոնեմենտից եւ հենց որ Արտակը վաստակի իր $1,000, ապա Արտակի ամբողջ եկամտից դուք կստանաք 20%, որը կազմում է $200։ Հաջորդ կետը, Արտակը նաև ունի ընկեր, օրինակ նրա անունը Խաչիկ է, այսպիսով Արտակը Խաչիկին ցույց տվեց հնարավորությունը եւ նա նույնպես միացավ ձեր թիմին, եւ Խաչիկի ամբողջ եկամուտից դուք կվաստակեք 10%։ Յուրաքանչյուր $1,000 համար դա $100 է, որովհետեւ եթե դուք այնտեղ չլինեք, չէր լինի Արտակը, ապա համապատասխանաբար չէր լինի Խաչիկը։ Հաջորդը Խաչիկի մոտ, եկեք թիմը նոսրացնենք աղջիկներով։ Խաչիկը խորհուրդ տվեց օրինակ Անին եւ այն փաստի համար, որ Անին միացավ եւ դուք եւ տղաները միասին աշխատեցիք եւ ցույց տվեցիք նրան, նա ձեզ կրկնօրինակեց, դուք արդեն գիտեք թե ինչ է կրկնօրինակումը։ Այսպիսով Անիի բոլոր տեսակի եկամուտներից դուք կվաստակեք 5%։ Անին վաստակել է $1,000, դուք ստանում եք $50։ Եվ հիմա հարցն այն է, թե որքան լավ եք մարզելու Արտակին, իսկ հետո նրա հետ Խաչիկին, Անիին եւ այլն։ Որովհետեւ եւս մեկ անգամ կախված նրանից թե ինչպիսին է ձեր կառուցվածքը, եւ նախ կրկնօրինակեցիք ձեր առաջնորդից եւ փոխանցեցիք այն շղթայի երկայնքով, եւ այս ամենից է կախված ձեր բիզնեսի զարգացման հաջողությունը։ Իսկ հիմա ուշադրություն դարձրեք, եթե ունեք 5, 10, 20 այդպիսի արտակներ եւ այլն, ապա հասկանում եք, որ ամեն ինչ արդեն ավելի հետաքրքիր է դառնում։ Այսպիսով, Չիֆու ընկերությունն առաջարկում է ձեզ վաստակել մինչև 10 մակարդակ։ Նշեք այս պահը ինքներդ ձեզ համար։ Եկամտի հաջորդ տեսակը համաշխարհային շրջանառության տոկոսն է, իսկ այն հասանել է այն անդամներին, ովքեր սկսել են գրանցման որոշակի աբոնեմենտներով։ Այսպիսով, երբ ընտրում եք այս աբոնեմենտներից որևէ մեկը, Grove կամ Global, ապա դուք հնարավորություն ունեք 3 ամիսը մեկ անգամ լրացուցիչ 2% վաստակել ընկերության ամբողջ շրջանառությունից։ Հաջորդ կետը, դուք կարող եք լրացուցիչ 2% վաստակել թիմային միջնորդավեճարներից։ Հիշում եք, սա ճյուղի ամենափոքր շրջանառության տոկոսն է։ Այսպիսով, երբ սկսում եք գլոբալ աբոնեմենտից, ձեր թիմի միջնորդավեճարներին ավելանում է 2%, եւ եթե դուք եւ ձեր թիմը $10,000 շրջանառություն եք կատարել, ապա $1,000 փոխարեն, որը կազմում է 10%, դուք կստանաք 12%, որը կազմում է $1,200։ Այսինքն բիզնեսը միշտ թվերի հետ է կապված։